Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Հատկապես դիվանագետներին, Հայաստանի և Արցախի մասին մտահոգ բոլոր իսկական հայերին, գործեք բարեկամներ. Քաղաքագետ Ստեփան Հասան Ջալալյանը, որ ըստ երևույթին սերում է արցախյան պատվավոր Ջալալյան Մելիքների տոհմից, իր նոր լույս տեսած գրքում անդրադարձել է Ալիևի ֆանտաստիկ կեղծիքներին, նշելով, որ արցախյան հակամարտությունը ոչ թե 30, այլ 1 դարի պատմություն ունի։ Այն պահից, երբ Օսմանյան կայսրությունը մեր թիկունքում ստեղծեց արհեստական պետություն Ադրբեջան անվամբ, քիչ է արհեստական է դեռ թատն էլ մեր եղած տարածքներից չի հեռացնում։ Նա նշել է, Ադրբեջանը արցախյան հակամարտության գենեզիսը և կարգավորման ուղիները գրքում հրատարակված գաղտնազերծված նորահայտ փաստաթղթերի մասին, ըստ որոնց ՄԱԿ-ը չի ճանաչել Ադրբեջանի Հանրապետության սահմանները, Ազգերի լիգան չի ճանաչել Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության սահմանները, հղումը հայացք լրատվության։ Սա շատ կարևոր փաստ է, և ահա թե ինչու է այդ խորամանկ դիվանագետը հրաժարվում դեմարկացիայից, որ գաղտնիքը չբացվի և ստիպում, որ Փաշինյանը ճանաչի իր տարածքային ամբողջականությունը, որովհետև մեր տարածքների վրա է նստած։ Քանզի թեկուզ մեկ պետություն, եթե ճանաչի, իսկ ինքն իր թիկունքում մի քանիսն ունի, Ազգերի լիգան ստիպված պետք է հաշվի առնի։ Փաստորեն այդ գաղտնիքը ջրի երեսը դուրս ելել և իր հովանավորների միջոցով, Հայաստանը պատերազմի սարսափների մեջ պահելու դավադիր ծրագրերով, նա Հայաստանի միջոցով փորձ է անում վերահաստատել խորհրդային միության հաստատած թուրք քեմալական ծրագիրը։ Չենք թողնելու, եղբայրներ, քաղաքագետներ, դիվանագետներ, գործի անցեք, ձեր ձեռքին է մեր փրկությունը, ոչ ուրիշների։ Այսպիսի կարգին տղաներ ունեք, մի թողեք հայի իմաստուն միտքն անկարողության վարժվի, մենք շատ հզոր ենք, երբ արդար ենք և աննահանջ։ Թարմացրեք ձեր հիշողությունը, որն է կարևորը։ Կարևորն այն չէ, թե Ալիևն իր կաշին և պաշտոնը փրկելու համար ինչ է հոխորտում, կարևորն այն է, թե մենք ինչ ենք մտածում և ինչ ենք անում նրան հասկացնելու, որ Ադրբեջանը 1918 թվականին ստեղծված արհեստական թուրքական օջախ էր մեր թիկունքում, որը վաղ անցյալում հայոց Բաքուր իշխանի դաստակերտն է եղել։ Ապա հետագայում պարսկական խանություն և ապա անցել ռուսների հովանավորության տակ ռուս-պարսկական պատերազմից հետո, դժբախտաբար հայկական Նախիջևանն էլ հետը, որը հետագայում դարձավ պետական շահերի համար վաճառքի ապրանք։ Կարևորն այն է, թե մենք ինչ սխալներ ենք գործել անցյալում և ինչ ենք անում հիմա, ապագա սերնդին և հայրենիքի կենսատարածքներն ամուր և անխոցելի դարձնելու նպատակով։ Զելենսկին խաղաղություն աղերսելու փոխարեն զենք ու փող է աղերսում։ Նրան ինչ փույթ, որ Ուկրաինան փլատակների է վերածվում։ Նա ափսոսանք չունի Ուկրաինայի ժողովրդի նկատմամբ։ Կործանված է այն ազգը, որի առաջնորդն իր արմատի ճիպոտից չէ։ Ալիևը նույնպես, կես քուրդ, կես հայ, ինչպես իր հայրը, ձգտել են ասմիլիացիայի ենթարկել այն 10-15 ազգերին, որոնց հողերը բռնագրավելով և նրանց զավակներին պատերազմի առաջնագից քշելով էթնիկ զտումներ են կատարել և պահպանել միայն միլիարդները, որոնելով միայն շահերի հարաբերություններ։ Սատանան այնքան սարսափելի չէ, որքան պատկերացնում ենք, ասել է ժողովուրդը։ 90-ականներին նա ավելի սարսափելի էր, բայց հայազգը որոշել էր հաղթել և հաղթեց։ Այս վերջին պատերազմների մեր անվճռականությունը, որը ծնվեց առաջնորդի թուլությունից և անհայրենիք որկրամոլների ազգապարակտիչ գործողություններից, կործանիչ հարված հասցրեց ոչ միայն հայոց գենին և տարածքներին, այլ նաև ազգային բարոյական նկարագրին, որը մինչև օրս դեռ շարունակվում է։ Հայրենիք պահելու համար բարձր գիտակցություն է անհրաժեշտ։ Կարևորն այն չէ, թե Ալիևը ձեռքը ինչպես է բարձրացնում, կարևորն ազգային արժանապատվության կտրուկ շրջադարձի գիտակցումն է, միայն հաղթանակների արժեքներով։